Ատաբանը Արցախում ստեղծված իրավիճակի մասնավորապես բողոքի Արցախի ու ոստիկանության ներկայացուցիչների բախումների վերաբերյալ։ Երկրորդը, եթե Հայաստանը նոր ամբողջական օրենսդիր ընդունի, արդյոք Արցախում նոր ընտրություններ կկատարվեն խորհրդարանական։ Երրորդը, ուրեմն դաշնակցությանն վերաբերվում, հայ հեղափոխական դաշնակցությունը ունի թե իրավիճակից դուրս գալու տեսլական, թե պետական կառավարման հիմնական խնդիրների վերաբերյալ իր ուրույն տեսլականը, և քննիչ հանձնաժողովը շատ լավ է, ուղղակի կխնդրեի մանրամասների արդյունքները, և եթե հարցեր կա, որ այդ շրջանակները դուրս է գալիս, և քննչական քննիչ հանձնաժողովը և խորհրդարանական, արդյոք դուք կարող եք որպես քաղաքական ուժ հանդես գաք ավելի լայն մասշտաբով։ Ու առանձին հարցեր ազատ հայերենի կուսակցությանը, ուրեմն տարածվում են տարբեր խոսակցություններ, որ ազատ հայերենիքը կարող է բաժանել երկու մասի, որոշ ներկայացուցիչներ կարող առանձնանալ, մեկը իշխանամետ, մեկը ավելի կենտրոնամետ, անկախ կխնդրեի տիկինդադարանը ներկայանալ, և երկրորդը, պետնախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականի խորհրդային պատճառների մասին։ Դա ուրեմն իրավիճակից դուրս գալու է, այո, տակտիկական ելքեր, թե ավելի խորհրդային հակասություններ կար պետական քաղաքականության վերաբերյալ, կարող է տասնտեսական դաշտեր լինի եւ այլ, եւ ըստ ես հնարավոր է արդյոք, որ ուրեմն այս իրավիճակի փոփոխությունը և Հայաստանում, չէ՞ որ դաշնակցությունը կարելի է այն մեջ էր, և Արցախում հանգեցնի նրան, որ ուրեմն խորհրդարանի ղեկավարի փոփոխության հարցը կամ վաղաժամկետ ընդունությունների, ինչու, որովհետև տեսեք, մենք եթե աջակցել ենք Արայիկ Հարությունյանի և նրա գուսակցությանը և նրա ծրագրին, ինքը հիմա օպոզիցիայում կա խորհրդային պատճառ, ապա տրամաբանական կլինի նոր գիծ որոշվել, չէ՞։ Արտակ խորհրդարանական ցուցակցությունները մասնակցեն, դուք կգաք մեր համալսարանի ներկայացուցիչները, ինչպես գիտեք, 3 արտակ խորհրդարանական ցուցակցություն ներկայացնում, մեկը Տիկին Սողոմոնյանն է, Վալերի Միխայլովիչը ժամանակին քրիստոնեա-դեմոկրատական ցուցակցություն, լավ, հաջորդ հրավերների մասին առանձին կխոսենք, կներկայացնենք, կտնարկենք, եւ հրավերները ինձ թվում է օդում չեն մնա, եթե ճիշտ լինի ձևակերպված։ Եկեք լսենք, էլի ժողովուրդ։ Շնորհակալություն հարցերի համար, փորձեմ պատասխանել, իսկ մինչ այդ ես ուզում եմ ասել, որ անչափ հաճելի է, որ այսօր իմ դասախոսների կողքին եմ, նաև իմ աշակերտների կողքին եմ, որով այսօր արդեն դասախոսներ են, անչափ հաճելի է դա ինձ համար։ Ուղղակի պիտի ասեմ, որ այս հանդիպումը, այս հրավերը ընդամենը կեսօրին իմացա այդ մասին, և բոլորովին էլ առավոտվանից գիտեին, բայց ինձ կցել են այդ հրավերին ընդամենը կեսօրին։ Այնպես որ ես հիմա հանպատրաստից կփորձեմ ասել այն, ինչ որ իմ հոգում կուտակված է։ Նախ ուզում եմ պարոն Գրիգորյան ձեզ պատասխանել, ինչ վերաբերում է Մամվել Գրիգորյանին, մենք ասացիք, որ այս դաշտում մենք սա իրավունք էլ չունենք որևէ բան այդ մասին խոսելու, բացի մարդկային տեսակետներից։ Իմ տեսակետն է ուզում իմանալ, ես երեխաների գրածնամակներից շապիկ կգարեի, թող սա լինի իմ պատասխանատու արտահայտությունը։
Նայիր Զարյանի գազանոցում ստեղծագործությունը, եթե կարդացել եք, ապա իմացեք այն վանդակներից մեկը, Գազատեգին։ Պատվավոր տեղ կհատկացնեին։ Եվ այն պահածոյի դուփերը, որ զինվորից են խլված, դրանք էլ կեր կսարքեին նման մարդու համար։ Սա իմ տեսակետն է, ես չեմ վախենում այստեղ հայտարարելուց։ Չնայած ոչ մի քննություն էլ չի կազմակերպվել, իսկ եթե այսքանը ճիշտ է, սա էլ իմ պատասխանը կլինի։ Ինչ վերաբերում է ազգային ժողովի գործունեությանը, յուրաքանչյուր մարդու մեջ հոգու խորքում նստած է մի անձ, որի անունն է խիղճ։ Յուրաքանչյուրը իր խղճի համեմատ աշխատում է այնտեղ, որտեղ իրեն պատասխանատվության է կանչել։ Եվ յուրաքանչյուրը պարտավոր է այդ խղճի ձայնի ականջալուր լինել։ Եվ մեզնից յուրաքանչյուրը գործում է հենց այդ տեսանկյունից։ Եվ մեզնից յուրաքանչյուրը պատասխանատու է իր հայրի համար։ Եթե ասում եք անգործության է մատնած ազգային ժողովը, ես միանգամայն կհերքեմ ձեր այդ արտահայտությանը, որովհետև ես իմ խղճի նկատմամբ մաքուր եմ։ Ասացի, որ յուրաքանչյուրը իր պատասխանատուն է։ Ինչ վերաբերում է ձեր հարցին քննիչ հանձնաժողովին, երևի թե մեր երեքից ես կարող եմ այդ հարցին պատասխանել, որովհետև 6 հոգու է ընդգրկված քննիչ հանձնաժողովում, և ես քննիչ հանձնաժողովի տեղակալն եմ։ Աշխատում ենք լարված, փորձում ենք պատասխանել բոլոր հարցերին հանրային հնչեղություն ունեցող։ Առայժմ մենք ազգային ժողովին նույնիսկ չենք տեղեկացրել մեր երկու շաբթվա աշխատանքների մասին։ Դրա համար ես այստեղ հարմար չեմ գտնում ասել մեր գործունեության մասին և ինչ ընդհանուր հայտարարի ենք եկել նաև այդ մասին, բայց շուտով անպայման կլսեք։ Մեզ խոստացել են, որ հանրային հեռուստատեսությունը անպայման հանրային հնչեղության բարձրացված հարցերը, որոնք իրենց հանգուցալուծումը կստանան ազգային ժողովում, կիմանան ոչ միայն պատգամավորները, այլ կիմանա հասարակությունը։ Այդ ժամանակ դուք իհարկե կիմանաք այնտեղ ինչ հարցեր են քննարկվում։ Ինչ վերաբերում է ազգային ազատ հայրենիք կուսակցության տարանջատմանը, ես ձեզնից եմ այդ մասին լսում։ Մեր մեջ ոչ մի պարակտում չկա, գործել ենք ու գործում ենք, շարունակում ենք գործել այնպես, ինչպես սկսել ենք մեր աշխատանքները։ Եթե խոսքը Ռուսլան Իսրայելյանի ուսակցությունից դուրս գալու մասին է, դա եղել է իր կամքը։ Եվ դրանից հետո ազատ հայրենիք կուսակցության նախագահի Արայք Հարությունյանի հայտարարությունն է հնչեցվել, երևի ծանոթացել եք, կարդացել եք, ինքը նպատակ ունի կուսակցությունը ամրապնդելու, մեր կուսակցության կուր լինելը ապահովելու, որովհետև գտնում ենք, որ այսօր արդեն, եթե հաջորդ պատգամավորներին ազգային ժողովի ընտրություններին պիտի գնան, մենք պիտի ունենանք կուր կառուցվածք, միայն սա է պայճառը, իսկ թե պարակտում է առաջացել, անջատումներ են, չիտեմ, դրան բոլորը խոսակցություններ են և թշնամական վերաբերմունք է մեր կուսակցության նկատմամբ։ Մենք ուր եղել ենք, ուր են մնալու ենք։ Իսկ ինչ վերաբերում է պետնախարարի ընդդիմադիր կեցվածքի, միանգամայն սխալ կներեք, սխալ արտահայտություն է կամ սխալ լուր է, որ տարածվել է հասարակության մեջ։ Ոչ մի ընդդիմադիր լինելու մասին էլ խոսակցություն չկա, մենք իշխանության կողքին եղել ենք, ինչքանով որ կարողացել ենք, օգնել ենք և շարունակում ենք օգնել ու աշխատել որպես իշխանամետ խոսակցություն։ Շնորհակալ։ Ես փորձեմ, իհարկե, հարցերի մի մասը Տիկին Դադայանը պատասխանեց, մեկ-երկու հարց, որ նաև մասնարապես վերաբերվում է դաշնակցությանը և ազգային ժողովի։ Նախ ազգային ժողովի ղեկավարի փոփոխության, ես փորձեմ այդ վերջից գալ, նման հարց պաշտոնապես օրակարգի վրա չկա, կան տարբեր խոսակցություններ, բայց ես ուզում եմ հիշեցման կարգով, բարեբախտաբար այստեղ են ժողովրդավարությունը և հայրենիք խմբակցության
ներկայացիչները եւ երկու խմբակցությունների կուսակցությունների մակարդակով 2015-ին կա ստորագրված քաղաքական հուշագիր։ Ես կարծում եմ օրեր առաջ Գյորգի Պետրոսյանի մեր խմբակցության անդամի կողմից ուղղակի հարցադրումը հուշագրի ճակատագրի վերաբերյալ տրվել է սպառիչ պատասխան, որ հուշագիրը կա, գործում է եւ լուծարելու որևէ հիմքեր չկան։ Ընտրական օրենսգրքի հետ կապված նախ պետք է տարանջատել Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրքը եւ մեր ընտրական օրենսգիրքը, նկատի առնելով, որ երկու հանրապետություններում գործում են տարբեր սահմանադրություններ կառավարման տարբեր համակարգերով, իսկ այն 80-ից ավելի օրենսդրական փոփոխությունները, որ թելադրում է ընդունված սահմանադրությունը 2017 թվականին, բնականաբար ես կուզենայի առանձնացնել երկու կարևոր օրենքներ, որոնցից մեկը ընդդրական օրենքն ընդդրական օրենսդրի փոփոխությունն է, եւ երկրորդ՝ տեղական ինքնակառավարման մասին օրենքը։ Սահմանադրության ընդունումից հետո այդ 8-10-ից ավելի օրենքների ցանկում բնականաբար այդ երկու օրենքների վերանայելը եւ նաեւ համապատասխան նոր օրենքի ընդունումը անհրաժեշտություն է։ Դաշնակցության տեսակետը եւ տեսլական իրավիճակից դուրս գալու եւ կուսակցությունների գնահատականը։ Ասեմ, դաշնակցությունը բավականին երկար եւ բուրըն քննարկումներ է ծավալել անցած երկու շաբաթների ընթացքում։ Այդ մասին ես իմ սկզբնական խոսքի մեջ տեղեկացրի ձեզ։ Նախ պիտի ասել, եւ ուզում եմ չեմ վարանում բառը ասել, չգիտեմ քաղաքագիտական տերմինների մեջ տերմինոլոգիան կա այդ բանը, չէ։ Մենք գտնում ենք, որ մեր պետականության Արցախի Հանրապետության նկատմամբ քաղաքական լուրջ դիվերսիա իրականացվում։ Եվ շատ լուրջ վտանգված է մեր պետականությունը եւ մեր սուբյեկտայնությունը։ Սա միանշանակ։ Եվ թերևս մեր դիրքորոշումների մեջ շատ հստակ է առաջկա քաղաքական զարգացումների մեջ, պաշտոնանկությունների, քաղաքական զոհերի եւ զոհաբերությունների ցանկում փորձել գոնե գործող համակարգը քաղաքական բարեփոխումներով հանդերձ, ինչի մասին բարձրաձայնվել է նաեւ երկրի նախագահի կողմից, ինչի մասին նաեւ բարձրաձայնել ենք մենք, իդեպ կադրային բազայի, կադրային փոփոխությունների եւ իշխանությունների այդ կադրային նշանակումների մասին մենք 2009 թվականից ենք առաջին անգամ պաշտոնապես բարձրաձայնել, բայց այնուհանդերձ մի շարք հիմնախնդիրների արկայությամբ, մի շարք հարցերի հետ, վարող քաղաքականության հետ, նաև լինելով իշխանության մաս, համաձայն չլինելով հանդերձ, մենք երկրի նախագահին էլ ուղղակի փոխանցել ենք, որ որևէ առումով, որևէ առիթով երկրի նախագահի հրաժարականը չպետք է լինի, որովհետև դրան հետևելու են մի շարք քաղաքական գործընթացներ, այդ գործընթացները ուղղակիորեն մեր գնահատմամբ ունեն նաև արտաքին միջամտություն, եւ այդ գործընթացների արդյունքում կարող ենք մենք լուրջ խնդիրների առջև կանգնել։ Սահմանադրությունը նախատեսում է համաժամանակի ընտրություններ, խորհրդարանի եւ նախագահական սահմանադրական բարեփոխումները, կարծում եմ, առաջիկայի մանկուսափելի են լինելու, որը որ կարող է լինել խորհրդարանի միջոցով, կարող է լինել հանրության, նաեւ մասնակցությամբ ըստ սահմանադրության, այսինքն կարծեմ 5000, եթե չեմ սխալվում, ստորագրությունների եւ համապատասխան 5%։ Դե 5%։ Համենայն դեպս այդ իսկ առումով մեր հստակ տեսակետը եւ տեսլականը այդ է։ Եվ այն գործընթացները, որ այսօր ծավալվում են Արցախի Հանրապետությունում, մեր ներքաղաքական կյանքում ուղղակի լուրջ փոխկապակցված են մեր արտաքին մարտահրավերին։ Այդ մասին խորհրդարանի ամբյունից բարձրաձայնել ենք մենք, այդ մասին մենք փորձել ենք նաեւ տարբեր հարցազրույցների, տարբեր լրատվամիջոցների միջոցով տեղեկացնել, ներկայացնել, եւ կարծում ենք, որ մենք պետք է շատ սփյուռքերը սիրում են հեզասահ բառը, հեզասահ կարողանալ ստեղծված իրավիճակից դուրս գալու։ Սա է մեր տեսլականը։